գանգատներ ունենք ստորին վերջույթների շրջանում։ Երակների արկայություն, հոգնածություն, ծակծկոց ցավ։ Այո։ Այտուցներ լինում են օրվա վերջում։ Այո։ Դες ծոցված է կատարել սկլերոթերապիա, դա իրենից ներկայացնում է ներարկում անոթի լուսանցքի մեջ, որի արդյունքում լայնացած անոթը, մազանոթը վերանալու է վերջույթներից։ Սկլերոթերապիան դա բժշկական միջամտություն է, որի ժամանակ հատուկ դեղանյութը ներարկվում է անոթի լուսանցք եւ բերում է անոթի պատերի սոսնձմանը։ Կիրառման ցուցումներ են հանդիսանում լայնացած մազանոթները, անոթային աստղիկները եւ ուրեմն որոշ մաշկային հիվանդություններ, օրինակ գեմանգոմաների արկայությունը։ Սկլերոթերապիան կատարվում է ինչպես բուժական, այնպես էլ էսթետիկ նպատակներով։ Կատարվում է երկու եղանակով։ Առաջի եղանակի ժամանակ դեղորայքը ներմուծվում է անոթի պատ հեղուկ տարբերակով, այսինքն մաքուր ձևով, եւ մյուս տարբերակը դա փրփրային տեսքով է դեղորայքը ներմուծվում անոթի լուսանցք եւ պետք է նշեմ, որ այս վերջին տարբերակը բավականին մեծ տարածում ունի։ Նախնական պատրաստությունների կարիք չկա, պացիենտի հետ զրուցում ենք, տեսնում ենք ինչ առանձնահատկություններ ունի ուղեկցող հիվանդություններ եւ ըստ այդմ կատարվում է պրոցեդուրան։ Հիմնականում կատարվում է 18 տարեկանից հետո, կին տղամարդ հարաբերակցություն չկա, կատարվում է եւ կանանց եւ տղամարդկանց, սակայն քանի որ նշեցի, որ էսթետիկ նպատակով է կատարվում, կանայք ավելի հաճախ են դիմում։ Սկլերոթերապիայի հակացություններ են հանդիսանում դեղորայքի նկատմամբ անհատական անտանելիությունը, հղիությունը, լակտացիոն շրջանը, ինչպես նաև ներարկման հատվածում բորբոքային պրոցեսների արկայությունը։ Սկլերոթերապիան վերականգնողական շրջան չի պահանջում, կատարվում է ամբուլատոր կարգով, ստացիոնար հսկողության կարիք չունի։ Անմիջապես պրոցեդուրայից հետո պացիենտը կարող է անցնել առօրյա կյանքին։